Կարլ Լագերֆելդը և Իվ Սեն Լորանը, ով ապրել և ստեղծագործել են նույն ժամանակահատվածում, դասվում են նորաձևության ոլորտի անվիճելի լեգենդների դասին։ Սակայն նրանց ճանապարհները չափազանց տարբեր էին, իսկ հարաբերությունները լարված և մրցակցային։ Առաջարկում եմ միասին բացահայտենք մի ամբողջ կյանք տևած մրցակցության պատմությունը։ 21-ամյա Կարլ Լագերֆելդը և 18-ամյա Իվ Սեն Լորանը ծանոթանում են 1954 թվականին International Wool Secretariat, այժմ Woolmark Prize մրցույթի ժամանակ։ Նրանք երկուսն էլ հաղթում են այդ մրցույթում, Լագերֆելդը վերարկուի, իսկ Իվ Սեն Լորանը զգեստի կատեգորիաներում։ Մրցույթը սկիզբ է դնում նրանց ընկերությանը։ Նրանք հայտնվում են նույն սոցիալական և ընկերական շրջապատում, այցելում նույն երեկույթները։ Չնայած այս ամենին, նրանք բնավորություններով չափազանց տարբեր էին։ Իվ Սեն Լորանը նուրբ, խոցելի ու զգայուն էր, բայց միևնույն ժամանակ սիրում էր ակտիվ ակումբային ժամանց։ Կարլ Լագերֆելդը ինտելեկտուալ, սառը և հաշվարկող, իր ժամանակի մեծ մասը տրամադրում էր աշխատանքին։ Մրցույթից հետո նրանց ստեղծագործական ճանապարհները գնում են տարբեր ուղղություններով, և այն, ինչ Իվ Սեն Լորանին տրվում էր հեշտորեն և արագորեն, Կարլից պահանջում էր բավականին մեծ ջանք և եռանդ։ Իվ Սեն Լորանը դառնում է Քրիշչիան Դիորի աշակերտը և ստանձնում Դիոր նորաձևության տան կրեատիվ դիզայների պաշտոնը վերջինիս մահից հետո, իսկ հետագայում հիմնում իր սեփական տունը, արագորեն հասնելով հաջողության գագաթնակետին։ Այդ ճանապարհին նրան աջակցում էր իր գործընկեր և կյանքի ուղեկից Պիեր Բերժեն, ով ոչ միայն ֆինանսավորում էր Իվի պրոյեկտները և գերիշխող դեր խաղում բիզնես որոշումներում, այլ նաև օգնում նրան դիմակայել մշտական հոգևոր խնդիրներին։ Սակայն Պիերի այսչափ մեծ ներգրավվածությունը սկսում է լրջորեն ազդել Իվի և Կարլի հարաբերությունների վրա, քանի որ նա խթանում էր մրցակցություն և ունենում բացասական ազդեցություն երկու տաղանդների հարաբերությունների զարգացման հարցում։ Կարլը հակառակ առճակատմանը գործում էր միայնակ։ Նա սկսում է իր կարիերան երկրորդական պաշտոններից, նախ որպես Պիեր Բալմենի, այնուհետև Ժան Պոտոյի օգնական։ Այնուհետև նա անցնում է աշխատանքի Քլոե, Ֆենդի ու Շանել բրենդներում և միայն տարիներ անց հիմնում իր սեփական բրենդը։ Նա նախընտրում էր փրկել և վերափոխել կործանման եզրին գտնվող բրենդները, քան զբաղվել իր սեփական բիզնեսի կազմակերպչական աշխատանքներով։ Նրա համար կարևորը արվեստն էր, այլ ոչ թե սեփական անունով կայսրության ստեղծումը։ Եվ չնայած այս ամենին, նա բարի նախանձով հետևում էր Իվ Սեն Լորանի հաջողություններին։ Երկու հանճարների համագործակցությունը ձեռք է բերում ավելի անձնական բնույթ, երբ նրանց կյանքում հայտնվում է Ժակ դե Բաշերը։ Չնայած նա Կարլի կողակիցն էր, Իվը տարվում է նրանով և անում ամեն ինչ, որպեսզի գրավի նրա ուշադրությունը։ Երբ Կարլը իմանում է նրանց կապի մասին, նա մնում է սառն ու հաշվենկատ, մինչդեռ Իվը ընդհակառակը շարունակում է ընկնել կախվածության մեջ։ Ըստ Պիեր Բերժեի, այդ ամենը Կարլ Լագերֆելդի ձեռքի գործն էր, և նպատակը մեկն էր՝ շեղել Իվ Սեն Լորանի աշխատանքային կենտրոնացումը և կասեցնել նրա հաջողությունները։ Վերջիվերջո Իվ Սեն Լորանը և Ժակ դե Բաշերը բաժանվում են։ Սիրային եռանկյունու ավարտից հետո Իվ Սեն Լորանի և Կարլ Լագերֆելդի հակամարտությունը շարունակվում է միայն ստեղծագործական դաշտում։ Իվը շարունակում է հետևել գեղեցկության և էմոցիոնալ խորության իր փիլիսոփայությանը, մինչդեռ Կարլը կենտրոնանում է նորարարության և գոյություն ունեցող բրենդների կատարելագործման վրա։ Եվ չնայած առաքելությունների տարբերությանը, նրանք երկուսն էլ մնում են նորաձևության աշխարհի կենտրոնական դեմքերը։ Իսկ դուք չմոռանաք հավանել այս հոլովակը և բաժանորդագրվել իմ YouTube ալիքին։ Կհանդիպենք։